Հունվարի 27-ին կաթոլիկ եկեղեցին նշեց սիրահարների հովանավոր Սուրբ Սարգսի տոնը։ Այն համարվում է սիրո բարեխոս, սիրո կողմնակից, սիրահարներին իրենց նպատակներին հասցնող, չարիքներից ազատող սուրբ։ Հեշտի այս սուրբ աստվածածին եկեղեցում ևս նշվեց այս տոնը։ Թեմի հոգևոր հովիվ Տեր Անտոն Քահանա Անտոնյանը մեզ հետ հարցազրույցում խոսեց տոնի և պահպանված ավանդույթների մասին։ Ամեն տարի եսպես գտոնենք Սուրբ Սարգսի տոն իրականության մեջ, սա միայն մեր խնդրանքն է Սուրբից, որպեսզի բարեխոսին է մեզի համար և իրականության մեջ ամենենք եղեցիկն, որ մասնակցենք պատարակներին, հաղորդվենք։ Վերջին մեր մեջ մնացած է ավանդություն, որ ծոմապահություն կա, սա հիմնական երիտասարդների համար է, որ ամուսնանալու, գիշեր իրաց տեսնելու, դրա համար արդեն մեջտեղ կգա աղի բլիթներ, որ սա իսկապես երկրորդական մաս է և ավանդություն կկազմի իրականություն, պետք է մասնակցենք սուրբ պատարակին և խնդրենք իր բարեխոսություն մեզի համար։